Հայաստանի Հանրապետության մեծարգով վարչապետ, անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, պատգամավորներ, գեներալներ, սպաներ, ներկաներ, այսօր Հայաստանի Հանրապետության բանակի 31-րդ տարեդարձն է։ Մինչ ելույթը սկսելը խնդրում եմ մեկ րոպե լռությամբ հարգել հունվարի 19-ի ողբերգական իրադարձության հետևանքով նահատակված մեր զինվորների հիշատակ։ Շնորհակալություն։ Ես իմ խորին ցավակցությունն եմ ուզում հղել հունվարի 19-ի դեպքերի բերումով զոհված մեր զինծառայողների հարազատներին, զինակից ընկերներին և ասել, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում անտարբերությունը, խնդիրներին մատերի արանքով նայելը և անկարգապահությունը տեղ ունենալ չի կարող։ Այն այլևս աններելի է և յուրաքանչյուրիս անելիքն է հետևություններ անել այս իրադարձություններից և խմբագրել մեր անելիքները և կատարել մեր պարտականությունները։ Հունվարի 28-ը ինձ համար որպես պաշտպանության նախարար ոչ միայն բանակի տոնն է, այլև նախորդ տարին կատարած աշխատանքի արվացի, չարվացի գնահատականի օրն է։ Այն մի կարևոր փուլ է, երբ ամենքս մեզ հարց տալիս, պիտի վստահ լինենք, որ մեր պարտականություններում թերանալիս անգամ մեղավորության բաժին չենք ունեցել, բայց փաստ է, որ 2022 թվականը որքան էլ մեր տքնաջան աշխատանքի արդյունքում որոշակի հաջողություններ է արձանագրել, ակնհայտ է, որ կան բազում թերացումներ։ Եվ այդ բազում խնդիրների հետ մենք առերեսվելու, այնի գիտություն ընդունելու և սխալները չկրկնելու պարտավորություն ունենք։ Ես վստահ եմ, որ 22 թվականը բարեփոխումների տարի լինելուց զատ էապես փոխել է նաև մթնոլորտը մեր զինված ուժերում։ Գուցե դա բավարար չէ, գուցե տեսանելի չէ և հանրության պահանջը, ակնկալիքը գուցե թվանիրական կամ մեր ուժերից վեր, բայց մեր պարտավորությունն է այդ ակնկալիքը ամբողջությամբ բավարարել։ Ես ուզում եմ նաև անդրադարձ կատարել 2022 թվականի սեպտեմբերյան դեպքերին, որտեղ մեր զինված ուժերը հնարավորության սահմաններում և երբեմն նաև մեր շատ զինակից ընկերներ, զինվորներ, գործընկերներ դրսևորել են խիզախություն, կամք, սա մեր պատասխանատվությունն է և Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանելը յուրաքանչյուրի պարտքն է, զինված ուժերի յուրաքանչյուր սպայի և հայրենիքի յուրաքանչյուր զինվորի։ Այո, մենք 22 թվականի սեպտեմբերին, նաև 20 թվականի պատերազմից հետո ցույց տվեցինք, որ հայ զինվորը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կանգնած են մեր սահմանին և պաշտպանելու են ամեն գնով, կյանքի գնով Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Սա իհարկե առաջին քայլն է, նշույլն է առ այն, որ մեր ողնաշարը շտկման ճանապարհին է, բայց նաև այն բավարար չէ և 2023 թվականը ինձ համար որպես պաշտպանության նախարար, որպես գերատեսչության պատասխանատու ձեր առաջ, պարոն վարչապետ, ձեր առաջ նաև պարտավորության ստանձնում է, որ 2023-ը պետք է դառնա սխալների խմբագրման, անհնարին է իրականություն դարձնելու ջանքերով մեր ողնաշարը շտկելու տարի։
Այլ ճանապարհ չկա։ Մենք պետք է պատրաստ լինենք յուրաքանչյուրը, ով կրում է ուսադիր, ով չի կրում, բայց յուրաքանչյուր պահի պատրաստ է զորակոչվել մեր շարքերը, պետք է պատրաստ լինի անմնացորդ նվիրել իր կյանքը հանուն հայրենիքի։ Բայց իհարկե ավելի լավ է 2023-ը նաև դարձնել ոչ միայն դիմադրելու ու դիմակայելու տարի, այլև այն դարձնել մտածելու խելամիտ ու հնարամիտ լինելու տարի։ Մեր տարածքային ամբողջականության պաշտպանության գրավականը պետք է լինի մեր խելամտությունը և իհարկե անմնացորդ կամքը։ Ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի յուրաքանչյուր սպայի աչքերում տեսնել ավյուն, տեսնել ցանկություն, պայծառ հայացք, որը միտված է մեր երկրի պաշտպանունակությունը օր առաջ ավելի ամուր, ավելի լավը դարձնելու։ Հայոց բանակի դերը, հայ զինվորի դերն ու կոչումը մեր պետականության հարատևությունն ու ամրությունը պաշտպանելն է։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը մշտապես պիտի լինեն մեր պետականության ապավենը և մեր պետականության հարատևման հիմնական գրավականը։ Ես խոսեցի խնդիրների մասին, բայց նաև ուզում եմ, որ այդ խնդիրները մեզ համար դառնան նաև 2023 թվականի համար ուղերձ։ 2022-ին մենք մի շարք բարեփոխումներ ենք իրականացրել, որոնց տեղայնացումը պետք է տեղի ունենա 2023 թվականին։ Դա կախված է ամենքի ճանկերից։ 2022-ը, գիտեք, նաև եղել է հնարավորությունների տարի։ 2023-ը իր հերթին լինելու է նպատակ ունեցող, տեսլական ունեցող զինվորականի համար վերելքի ու հնարավորության տարի։ Սահմանափակ ու լճացած գործընկերների համար այն պետք է լինի բանակին զինված ուժերին հաջողություն մաղթելու տարի։ Ես ուզում եմ ամեն մեկս մեզ համար հետևություն անենք մեր արածի ու չարածի։ 20 թվականի պատերազմի հետևանքները որքան էլ, որ փորձել ենք երկու տարիների ընթացքում չեզոքացնել, ցավոք այն շարունակում է իր հետևանքները ունենալ յուրաքանչյուրիս վրա։ 2023-ը պետք է մեզ համար դառնա նոր սկզբի տարի, վերընձյուղման տարի և ողնաշարի շտկման տարի։ Ես ուզում եմ բոլորիս համար նոր դևիզ դառնա անխոճ աշխատանքը, քրտնաջան աշխատանքը, և որ ամենքիս նպատակը լինի մեկը՝ օր առաջ ավելի ամուր դարձնել Հայաստանի Հանրապետության սահմանը և տարածքային ամբողջականությունը։ Շնորհավորում եմ բոլորիս Հայոց բանակի 31-րդ տարեդարձի կապակցությամբ, ուզում եմ մաղթել հաջողություն բոլոր զինվորականներին այս բարդ ու պատասխանատու դերակատարման մեջ։ Ես ուզում եմ ձեզ ավյուն, կորով և հայրենիքին անմնացորդ ծառայելու կամք ցանկանալ։ Շնորհակալ եմ, շնորհավորում եմ բոլորիս։